Քաղաքապետի գավաթ մինիֆուտբոլի առաջնությանը մասնակցում են ընդհանուր առմամբ 16 թիմեր Ալավերդուց, ինչպես նաև Թումանյան քաղաքից, Օձուն, Աքորի եւ Թեղուտ գյուղերից։ Նախորդ տարվա համեմատ մի 5 թիմ ավելացել, այսինքն կարծիք գազմանք որ դեպի առաջ են գնում մասնակիցների առումով։ Առաջնությունում տարիքային սահմանափակումներ չկան, մասնակցում են ինչպես երիտասարդներ, այնպես էլ ավակներ։ Երիտասարդներ, բայց դե մեր նպատակը մենակ երիտասարության ընդգրկելը չի։ Ինչինիս բարձր տարիքի մարդկանց էլ, որպեսզի ներգրավենք սպորտի մեջ, թույլ ենք տվել, տարիքային սահմանափակում չկա։ Բացման հանդիսավոր արարողություն նախատեսված չէր, միջոցառումը սկսվեց առաջնության առաջին փուլի հանդիպումով, խաղացին մարզադպրոցի և Օձունի թիմերը, հաղթեց մարզադպրոցի թիմը, առաջնությունը կտևի 10 օր և հնարավորություն կտա ֆուտբոլասերներին ընդգրկվել խաղերում կամ ուղակի հետևել քաղաքի թաղամասերի և համայնքների միջև ֆուտբոլային պայքարին։ Ինչպես միշտ, հույս ունեմ, որ այս անգամ ևս մեծ հետաքրքրություն կառաջացնի ֆուտբոլասեր Ալավերդիների մոտ և առաջիկա մի 10 օրը երիտասարդությունը հնարավորություն կունենա եւ մասնակցի եւ երկրպագի իրենց սիրած թիմերին սպորտային տրամադրություն է տիրելու առաջիկա օրերին մեր քաղաքում մարզադպրոցում։ Օլեգ Գորբունովի անվան մարզադպրոցում այս տարվա համար նախատեսված մարզական մասսայական միջոցառումներն ավարտվում են։ Առաջիկայում կանցկացվի նաեւ ավանդական դարձած Օլեգ Գորբունովի անվան հանդբոլի հուշամրցաշարը։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Լուրեր։